Ողջույն ժողովուրդ ջան։ Անին նամակներին է պատասխանում եւ կրկին բողոքվում է։ Հիմա ինչ ես բողոքվում, Անի ջան։ Չեմ բողոքվում, ուղղակի կանխատեսում եմ, որ էլի վերջի օրը նամակների տեղատարափ եմ ունենալու, չհասցնեմ խմբում ավելացնել մարդկանց։ Իրականում մեր սովորությունների մեջ է մտնում ամենավերջին պահին կատարել ամենալուրջ քո կյանքի ընտրությունը կամ որոշումը։ Սիրելի ընկերներ, մենք պատրաստվում ենք անցկացնել նոր մարաթոն սիրո թեմայով, ինքնասիրության թեմայով։ Եվ սա կարևոր իրադարձություն է յուրաքանչյուր մարդու կյանքում՝ սիրել ինքդ քեզ, ընդունել ինքդ քեզ, որովհետև երբ է մարդը վնասում իրեն, երբ որ չի սիրում իրեն, երբ որ մարդը սիրում, ընդունում է իրեն եւ ցանկանում է աճել, զարգանալ, նա լավ է նայում իրեն, չէ՞ Անի ջան։ Այստեղ անցնենք։ Ահա, շատ լավ։ Տեսար, սիրում եմ մեզ ու լավ անցա տեղ։ Դու ինչ կասես այդ մասին, մարաթոնի հետ կապված։ Մարաթոնի հետ կապված շատ կարևոր մարաթոն է։ Շատ-շատ մարաթոնների հիմքը կարա լինի։ Ուղղակի տեխնիկական մասով կարող եմ ասել, բովանդակային մասով Այ պիտի միանաք, դա միանշանակ։ Այ դու, օրինակ, հարց առաջացավ, սիրում ես քեզ։ Մարաթոնին միանալու եմ, այսինքն աշխատելու տեղ Տեսեք, հարցին չի պատասխանում։ Լավ, ընկերներ, ձեզ լավ, դրական, կառուցողական օր, կհանդիպենք մարաթոնի շրջանակներում։ Կհանդիպենք Անի ջան մարաթոնի շրջանակներում։ Պականեր։